Ken, Obgar, Armenagan Neregain, Gustax Tunchigarcher, Sir, Haskanaskor Mikus, Hedo, Social Democrat and Chakyang Gustax Tunas Terzebestab, Hazar Utairur, Utunyotin. Okay? Hedo, Jogobinistan. Armenaganneri եւ սոցիալ-դեմոկրատական ճակատագրությունը հայ հեղափոխականներու ճաշնակցությունը ստեղծվեցավ։ Հայ հեղափոխականներու ճաշնակցությունը ստեղծվեցավ։ 1890-ին հայ հեղափոխական ճաշնակցություն եղավ։ Բայց ինքը իրականության մեջ հայ հեղափոխականներու armenaganները սոցիալ-դեմոկրատական ճակատագրությունը Եվ ճաշակցությունը Ձեր ավսե ամենը հայ են ամմա Ինչ մեկը ճոխի աշտանգե անանգե դինանե ես ամեն բացությունը գիտեմ Ես հայոց բացությամբ քանքնը ես դիկրան տակավորին խերնան ձեր են իրեն որ աշխարը կրավազ է աշխարակալ է գազեն մենք հայ ասկը Ինչ ամեն մեկ երկիրը որ կրավազ է հայ տակավոր կետրած The garamit mart, takabor nere gereren yes. Amot, amen dega mayr tagem, amar akshe amen maruf amo. Am behki, mat ma mat aptana. Desh kamesh nubi. Mishen afahmat. Allah ekramat. Allah ekramat. Ham sheri chenchi kaman ham sheri chen. Menk tashnak tsutune surfutune. Sar, tashnak tsutune surfutune. Իմ բաբաս ղեր շկել ճաշնակցական է մակրամակուր ճաշնակցական ամմա դրամիա մարշի զախբիր ինքը ինքը ես քիչարացսի դրամ հագարագը մարտ մարտ հագարագը դրամ մենք դրամ չենք ուզեր մենք մարտ ուզենք բաս վերջագետ ագա վերջագետ